Արամ Սարգսյանը գրում է. Ճանապարհ դեպի լույսը։ Աշխարհը այլևս նույնը չի լինի։ Այս տեսակետին են գրեթե բոլոր գերտերությունների ղեկավարները։ Իսկ ինչպիսին կլինի և ինչ պետք է անեն ոչ գերտերությունները, այլևս փոփոխված աշխարհում։ Ես քաղաքագետ չեմ, առավելևս աշխարհաքաղաքականության մասնագետ, բայց կփորձեմ իր ուղղությունները համադրելով վերլուծել, այնպես որ խիստ չդատեք։ 21-րդ դարը ակնհայտ դարձրեց, որ ավելի բարեկեցիկ ու պաշտպանված են ապրում այն պետություններում, որոնք գիտելիք են ստեղծում, իսկ որ պետություններ են գիտելիք ու նոր տեխնոլոգիաներ ստեղծում։ Ակնհայտ է, ժողովրդավարության ուղին բռնած պետությունները, որովհետև ստեղծագործել ու նորը ստեղծել կարող է միայն ազատ մտածող մարդը, որը ունի մտածած իրականացնելու նյութական հնարավորություններ։ Բնականաբար ավտոկրատ ղեկավարներին այս իրավիճակը չի բավարարում։ Սեփական իշխանությունը պահելու ու ժողովրդի ընդվզումը ճնշելու միջոցը նրան գտնում են մեղքը արտաքին թշնամու վրա բարդելով, ռազմական գործընթացներ սկսելու տարբերակի մեջ նման պահվածքի մղելով առաջին հերթին իրենց ազդեցության տակ գտնվող փոքր պետություններին ու ցեղախմբերին։ Ժողովրդավարությունը ավելի լուրջ պաշտպանության կարիք ունի, ասում է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, և օժանդակում է ինչպես ռազմական, այնպես էլ ժողովրդավար երկրներին բնորոշ հիմնական առավելության գործիքակազմով՝ գիտելիքահեն, մոբիլ և զարգացող աշխարհի հետ կապող տեխնոլոգիական տնտեսություն ձևավորելով։ Բարեբախտաբար Հայաստանը ընտրել է ժողովրդավարության ուղին և ի պատիվ ու ի մեծարում է ժողովրդի անգամ պատերազմով և 3000-ամյա հայրենիքից բռնի տեղահանումով հետադիմական համակարգը չկարողացավ կոտրել մեր ժողովրդի ոգին և իր ձեռքի տակ եղած գործակալ մարիոնետներով վերածել Հայաստանի Հանրապետությունը Չեռնառուսի Հանրապետության։ Նոր վերափոխվող աշխարհում հայ ժողովրդը իր ուղին ընտրել է դեպի ժողովրդավարություն, դեպի արարում ու գիտելիք, որը ճանապարհ է դեպի լույսը, որը հաղթելու է և որը այլ ընտրանք չունի։ Քաղաքագիրտ աշխարհը գնահատել է մեր ժողովրդի տոկոնությունը և մեզ օգնում է ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմական, տնտեսական և ինչը հիմա շատ էական է լոգիստիկ խնդիրներում։ ԱՄՆ դեպարտամենտը Օբրայնի շուրթերով հայտարարեց, որ եթե Ադրբեջանը փորձի ուժային տարբերակով ճանապարհ բացել, ԱՄՆ կօգտագործի ողջ գործիքակազմը, իսկ եթե ճանապարհ անցնի իրենց համար ոչ ընդունելի ուղիով, թույլ չեն տա, որ գործի։ Թուրքիան, որ Ադրբեջանի հետ նույն գծի մեջ է, իր տնտեսությունը ոտքի կանգնեցնելու համար որոշել է սկսել տրանսպորտային կապողիներից, որի արդիականացման համար անհրաժեշտ է 30-35 միլիարդ դոլարի ներարկում։ Էրդողան այդ խնդիրը լուծելու համար մեկնեց նախ Սաուդյան Արաբիա, հետո Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ըստ որոշ լրատվական աղբյուրների, սաուդները համաձայնել են տրամադրել միջոցներ, եթե Թուրքիայով կառուցվող կապողիները շրջանցեն Իրանը։ Այդ դեպքում այլ ընտրանքը Հայաստանով է։ Ստացվում է, որ կամ Թուրքիան պետք է հրաժարվի իր տրանսպորտային ծրագրից, կամ պարտադրի Ալիևին խաղաղության համաձայնագիր ստորագրել։ Մենք ամերիկյան կողմին ասացինք, որ Թուրքիան աջակցում է երկու երկրների միջև խաղաղության համաձայնագրին և անում է հնարավորը, որպեսզի փաստաթուղթը ստորագրվի։ ԱՄՆ-ն նույն դիրքորոշումն է զբաղեցնում։ Մենք համոզված ենք, որ տարածաշրջանում կարգավորումը բխում է հենց տարածաշրջանի շահերից։ Սա Թուրքիայի ԱԳ նախարար Հաքան Ֆիդանի խոսքն է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ հանդիպան ժամանակ։ Հնդկաստանը ոչ միայն սպառազինություն և ռազմատեխնիկական օժանդակություն է ցուցաբերում մեզ, այլև ամենաբարձր մակարդակով հայտարարում է, որ պատրաստ է առանձին տարածք տրամադրել Հայաստանի Հանրապետությանը իր նավահանգիստներում։ Բայդեն Սինզիսպին հանդիպումից հետո, երբ հայտարարեցին, որ աշխարհը բավականին մեծ է, որ երկու երկրները գործելու տարածք ունենան, Չինաստանի դեսպանը Հայաստանի Հանրապետությունում հայտարարեց, որ Պեկինը շահագրգռված է, որ իր մեկ ճանապարհ մեկ գոտի Եվրոպային միացնող մայրուղին անցնի Հայաստանով։ Ադրբեջանի նախագահ հայտարարում է, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը բխում է բոլորի շահերից, որ սաուդները վաղեմի թշնամանք ունեն Իրանի նկատմամբ։ Հայտնի փաստ է, բայց որ առանց արևմուտքի գործում քաղաքականության ոչ Սաուդյան Արաբիան իրեն այդպես կդրսևորեր և Հայաստանի Հանրապետության հետ դիվանագիտական հարաբերություններ կհաստատեր, ոչ Հնդկաստանը զենք կմատակարարեր, ոչ էլ Չինաստանը առաջարկներ կաներ, փաստ է նույնպես։ Արտերկրում ապրող իմ փորձառու ընկերներից մեկը կարծում է, որ խաղաղության համաձայնագիրը պատրաստ է ու ամբողջ խնդիրը վայրն է, որտեղ կստորագրվի։ Ես վստահ չեմ, բայց եթե այդպես է, վայրը գերկարևոր է։ 2020-ի պատերազմից հետո էլ
Մեր հորդորներին հակառակ ասում էին, որ կարևորը խաղարարներ լինեն ու շփման գից, թե որ երկիրն է լինելու, այդքան էլ կարևոր չէ, հետևանքը բոլորս տեսանք։ Եթե պատրաստ է խաղաղության փաստաթուղթը ստորագրման, միանշանակ պետք է ստորագրվի արևմուտքում, նախ որովհետև արևմուտքի ջանքերով է, որ կարող է իրականություն դառնալ, և դեպի արևմուտք ճանապարհն է, որը հնարավորություն է ստեղծում 5-6 տարում վերականգնել մեր ռազմական բալանսը, դիվերսիֆիկացնել տնտեսությունը ու դառնալ գիտելիք ստեղծող և առաջադեմ աշխարհի մաս։ Հակառակ պարագայում Ադրբեջանը հայլային քաղաքականություն վարելով արդյունքներ է գրանցելու և իր սուտը ճշտի տեղի անցկացնելու։ Մենք ասում ենք Արցախ հայկական է, Ալիևը ասում է Զանգեզուր ադրբեջանական է, մենք ասում ենք Արցախահայությունը պետք է հայրենիք վերադառնա, Ալիևն ասում է ադրբեջանցիները պետք է արևելյան Զանգեզուր վերադառնան։ Արցախ ինքնավար մարզ է եղել, իսկ Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանաբնակ Զանգեզուրի ինքնավար մարզ չի եղել։ Ամբողջ աշխարհը գիտի հայոց ցեղասպանության մասին, հիմա էլ Արցախի շրջափակման, հետո էթնիկ զտման Բաքու նման հիմնավորում չունի։ Ադրբեջանը առավելագույնն է փորձում պոկել, որովհետև ռազմական առումով հիմա ուժեղ է։ Մեզ էլ պետք է ուժեղանալ, և Ադրբեջանը իրեն այդպես չի պահի։ Փաստը 29 տարի առաջվա իր պահվածքն էր, երբ ոչ թե Հայաստանի, այլ Արցախի բանակի հրամանատարի ստորագրությամբ խաղաղություն էր խնդրում։ 1994-ին և 2020-ին ստորագրված փաստաթղթերի երաշխավոր ընտրեցինք ՌԴ-ին, ու հետևանս ոչ միայն չզարգացանք, չուժեղացանք, այլև պարտվեցինք ու ծանր կորուստներ ունեցանք։ Փառք Աստծո, հիմա ի պատիվ մեր ժողովրդի ընտրության ու տոկունության դեպի առաջադեմ աշխարհ գնալու ու ոտքի կանգնելու հնարավորություն ունենք, ու այդ հնարավորությունը որևէ պարագայում բաց չենք թողնելու։ Արամ Սարգսյան։ Քաղաքագետ Հարություն Մկրտչյանը կարծում է, որ այժմ, երբ Հայաստանը գնում է Ադրբեջանի հետ խաղաղության ճանապարհով և որդեգրել է այդ օրակարգը, պետք է դադարեցնել ԼՂ հակամարտություն, ԼՂ հարց եզրույթների օգտագործումը ու դրանց մասին խոսակցությունները։ Ըստ նրա, դա է պահանջում նաև Հայաստանի քաղաքացին։ Սակայն եթե այդ հարցը որոշակիորեն բարձրաձայնվում է, ապա պետք է հանրայնացնել ԼՂ հարցի շուրջ եղած բոլոր բանակցային փաթեթները, որոնք ցույց կտան, թե ինչ է բանակցվել։ Այս համատեքստում վերջինիս անդրադառնում է օրերս Հայաստանի Հանրապետության վարչապետի բարձրաձայնած այն հայտարարությանը, թե 30 տարի ուղակի ժամանակ է վատնվել և ռեսուրսները ծախսվել են մի խնդրի վրա, որն ի սկզբանե անլուծելի է եղել։ Դա այն հսկայական ճեղքն է, որին առերեսվել և դրա զոհն է դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետը 2018 թվականին գալով իշխանության։ Սերժ Սարգսյանը արդեն սկսել էր այդ ճանապարհը։ Չէ՞ որ հայտարարում էին, Նիկոլ Փաշինյանը գալիս է իշխանության Արցախը հանձնելու համար, ուստի վարչապետը առնչվել է այդ իրականության հետ։ Հիմա էլ Հայաստանի Հանրապետության ներսից ԼՂ Պաշտոնյանն է փորձանում նորից կախել Հայաստանի ոտքերից ԼՂ խնդիրը, սակայն դա պետք է դադարեցնել։ Հայկական ժամանակի հետ զրուցում ասում է քաղաքագետը. «Վերջինիս խոսքով ԼՂ խնդիրները կարելի է դիտարկել միայն վերադարձի ծրագրով, այն է վերադարձ դեպի հայրենի հող»։ Վարչապետը նշում է, որ մեղավոր են այս ամենի մասին ժողովրդի հետ չխոսելու մասին, իսկ թե ոզդակ ընկալեր հասարակությունը, վերհիշենք, մի ժամանակ թևավոր խոսքի էր վերածվել այս արտահայտությունը, «Հող հանձնողին կհանձնենք հողին»։ Սա նախկին իշխանություններն էին առաջ տարել, որոնք բանակցային բոլոր փաթեթներում ԼՂ-ն ներառել էին Ադրբեջանի կազմում տեսնելու հեռանկարը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կհասկանային, եթե դպրոցից սկսած կեղծ քարոշ չտարվեր երկրորդ հանրապետություն ունենալու մասին։ Բայց այդպես էլ որևէ մեկը չէր առերեսվում միջազգային իրավունքի հետ։ 2018 թվականի մայիսի 1-ին, երբ Նիկոլ Փաշինյան վարչապետի թեկնածուն այժմ ամբիոնում կանգնած էր, Սերժ Սարգսյանի հրոսակախումբը հանրապետականի դեմքով առաջին իսկ րոպեից վարչապետի թեկնածուին մեղադրում էր իշխանության գալով Արցախը հանձնելու համար։ Այդ պահից վարչապետը պետք է ուղի խոսակցության մեջ մտներ ժողովրդի հետ, ասում է Հարություն Մկրտչյանը։ Այժմ բոլոր փորձերը, որոնք Հայաստանին կներքաշեն ԼՂ մտածածին հակամարտության մեջ, քաղաքագետի պնդմամբ պետք է ոչնչացվեն։ Նա հիշեցնում է, ԼՂ հարցի վերաբերյալ Հայաստանի դեմ կար ՄԱԿ-ի 4 բանաձև, որոնք էլ կանաչ լույս վառեցին ու օգնեցին Ադրբեջանին սկսել 44-օրյա պատերազմը։ Ինքնալուծարված ԱԺ-ի պատգամավորները, որ հայտարարում էին, Արցախի հարցը փակված չէ, միտում ունեն սեպ խրել Ադրբեջանի և Հայաստանի
դերևս խմոր վիճակում գտնվող հարաբերություններում։ Սա լավ բանի չի հանգեցնելու։ Արցախը կարող էր լինել անկախ, եթե դրա համար առաջինը ցանկանային արցախցիները։ Հիմա էլ Արցախը կարող է մնալ հայկական, բայց դրա համար էլ պետք է արցախցիները վերադառնան Արցախ, իսկ Երևանում մնալով պետք է ձուլվեն եւ ինտեգրվեն Հայաստանի Հանրապետության կյանքին։ Մնացածը հատուկ օտարերկրագործակալական ցանցերի ծրագիրն է, որի միակ նպատակը երկիրը ներսից պայթեցնելն է, կարծում է զրուցակիցը։ Այստեղ էլ Մկրտչյան անդրադառնում է վարչապետի այն նկատառմանը, թե որոշ ուժեր Լեռնային Ղարաբաղի հարցը օգտագործել են Հայաստանում պետության կայացում թույլ չտալու համար։ ԼՂ հակամարտությունը ակնհայտ է, որ ՌԴ-ի համար միշտ եղել է տարածաշրջանում իր ներկայությունը ապահովելու, տարածաշրջանային պետությունների վրա իր ազդեցությունը ուժեղացնելու գործիք, որից մենք պետք է ազատվենք։ Մեր արտաքին քաղաքականությունը միշտ կապված է եղել Ղարաբաղի հետ, այսպես չանենք, որովհետև դա վնաս կտա ԼՂ-ին։ Բայց իրականում Հայաստանի Հանրապետությունն է հենց ներսից քանդվել։ ԼՂ-ն պահող ու ԼՂ ցակումաբանության նախագահները, որ եկել են Երևանում զավթել են նախագահական պաշտոնները, պետք է ռազմական բալանսը պահեին ու երկար ձգձգեին ստատուս քվոն, ոչ թե Հանրապետությունն ու ԼՂ-ն թալանեին, ասում է քաղաքագետը։ Մկրտչյանի խոսքով Հայաստանի պետականություն քանդելն ու կայացման խոչընդոտելը շարունակվելու է, բայց եկել է գործ անելու ժամանակը։